Ես ինչ գործեր, պապը թռավ տատին դատին։ Ես դատավորի գործն էլ գործ չի, չես դատում, մեղադրողն ա նեղանում, դատում ես, ընկերներին կրուգն ա նեղանում, բայց հենց իմացավ դատախազը ով ա քավության նոխազը, գնում ա մինչև վարդապետի խազը, պաշտպանն էլ փոխանակ պաշտպանյալին պաշտպանի, հարձակվել հայցվորին ա հարձակվում, դատական նիստեր էլ կա, ոնց որ կիսաբաց լուսամուտները ալ են, մեկի քերին քենու հետ քենակշում, հոբարն էլ ասում ա իմ հոբար են ձեզ տուն տվողի, չեն կարում իրար հետ տունը կիսեն, տալի իրար գլուխ են կիսում, չես հասկանում մարմնի որ հատվածը, քրեական որ հոդվածի տակ մտցնես, բառաչի աճյանը, բացել ա Մատյանը հերթով սաղին հինգ ա դնում, հինգ տարով հագում ա էլի, մի տարի էլ Ղազախստանից Մարդասպանին Դատաստանի էին բերում, ճամփին ինքը մեռավ, ես դատրեցի, ճիշտ են ասում էլի, մի դատի, որ չդատվես, չէ, ես գործնել գործ չի։